Ձեր սառնարանը անխափան աշխատում էր և հանկարծ կանգ առավ անհասկանալի պատճառով։ Շտապ և մատչելի գնով նորոգելու համար դիմեք փորձառու վարպետ Ռաֆիկին։ Հին և նոր սառնարանների նորոգումը հմուտ մասնագետը կատարում է արագ և որակով։ 40 տարի է, իսկ գործով զբաղվում եմ, Ռուսաստանից եկել եմ, ուզում եմ, որ իմ ազգին օգտակար լինեմ, ինչ-որ բանով ազգի համար անեմ։ Ժառանգավար փոխանցված արհեստի գաղտնիքներին տիրապետելով, Ռաֆիկը ոչ մի թերություն չի թողնի ձեր սառնարանում, միշտ հաճախորդի սրտով։ Այդպես է կատարում սիրած գործը սառնարանների վարպետը, որակյալ և մատչելի։ Մենք շնորհակալ ենք մեր վարպետից, իրոք որ ամեն ինչը մաքուր գործերն անում, գողու շնորհակալ ենք, թող Աստված է ձեզի վարպետները լինեն մեր տեղից, Ռաֆա ջան, գործերդ էլ հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Նման անթերի աշխատանքի շարժիչ ուժը Ռաֆիկի պրոֆեսիոնալիզմն է։ Ինչքան հնարավոր է վերանորոգում եմ, գիտեմ ժողովրդի ծանր վիճակը, որ նորը գնելու ամեն մարդ հնարավորություն չունի, ստիպված տեսնում եմ, ներ ունեմ, նորացնում եմ, մարդիկ գողու շնորհակալ են։ Անցել ենք նորագույն տեխնոլոգիաներին, վերանորոգում ենք նոր սառնարաններ, կոշեկումներ, ավտոմատ զովացքի մեքենաներ։ Ռաֆիկի արհեստանոցը Սադախու շուկայի հարևանությամբ է Սիլիկյան փողոցում։ Հրավիրեք տուն կամ այցելեք արհեստանոց և ձեր սառնարանը կաշխատի անխափան ռեժիմով։ Անհրաժեշտության դեպքում նաև տեսքի կբերվի։